Ինչն է հետաքրքիր էլի։ Այս գնացել անդե, ինչ նպատակով է գնացել։ Դիլիջանում կազմակերպել են մի հատ տնտեսական համաժողով մթոն, որը կոչվում է տնտեսական մրցունակությունը բարձրացումը քաղաքականությունների եւ վարչարարության բարելավման միջոցով։ Այն մեծ տնտեսագետ կա հիմա, էլի Օղորմի Ադամ Սմիթին, դրանից հետո Վահագն Խաչատուրյանը։ Էդ էլ Նիկոլի կողքը նստած ոնց որ գյուղացի համբոն Գիքորին տանի քաղաք էլ են իր բանոջեն դե որպես տարիքով մեծ, ասենք դրան հեր է գալի էլի, հա։ Չնայած այդ տարիքին այնքան խելք չունի, որ Իտալիայում Հայաստանի դեսպան Վլադիմիր Կարապետյանի 28 տարեկան աղջիկն է իր խորհրդականը, այդ աղջիկա խորհուրդներով աշխատում։ Ասենք ինքը եկա մարդ է, բայց խելք չի ասում ինչ անի, այդ աղջկան ասում է դու խելոք կլնես էլի։ Արի մի բան ասա, տենակի ինչ անենք, հա։ Ուրեմն գնացել են այս տնտեսական համաժողով անելու։ Ցանկը նայում եմ կառավարության արտագնանիկ, այն գխականակ էլ այնքան որ ասենք դահլիճում ազատ նստաներ քիչ ելնեն, գխականակ, ասենք օրինակ եզում եմ իմանամ նախարարները, որոնք տնտեսության ոլորտի հետ ուղիղ առնչություն չունեն, չէ, ասենք օրինակ սոցիալ նախարար, անդե ինչ գործ ունի, չէ, կամ մնացած գերատեսչությունների քաղաքաշինական կոմիտեի ղեկավար, բան, անդե ասենք ինչ կապ ունենք, որ տարեգ մարզպետներ, այն խեղճ անճարարային մեր ամեն անգամ ասում եմ Կոլյան, Վայոց ձորի մարզպետ, KGB-ի Կոլյան, ինքը KGB-իշն երկու տեղակալն երկուսն է միլիցիա։ Ասենք այդ խեշ անճարին, ասենք դրա ինտելեկտուալ IQ էր, չի ասում։ Մինչև 4 100 բալանոց համակարգում։ Հազիվ։ Դրան տալել ես, որ նա տնտեսության հետ, տնտեսական քաղաք, ինչ հարց քննարկմանը մասնակցի։ Այս падգամավորներ ու բան, գործարարներ ասածները դե մի հատ ճանաչված, ասենք Հայաստանում գործարար չկա, որ ասես այս մարդը, հա, այս բիզնեսին է։ Այնտեղ էր ես ում որ ճանաչել եմ։ Ամուսարի այդ հանքը շահագործող ընկերության տնօրենը, որը որ մեռավ այդ խեշտղուն այդ իմ քայլը հիմնադրամին փողավոր մուծում են, ընկերության բաժնետոնսերի մի մաս տվել են վարչապետի աշխատակազմին, իմ քայլը այդպես ճաշիկ չունի, որ այդ տղա ինչ տանեն չնստացնեն ընդ։ Քիրել են այդ հանքն չի աշխատում, ոչ էլ աշխատելու է։ Դերաս քիրել են քիրում Էլդուսուս, ինչքան տեղ կա տանում են Աննա Հակոբյանի հաջողակ տղամարդիկ, այդ խեշտ ընդ կայնացա, տնտեսական համաժողով էլ ընդ կայնացա, հանդիպում գործարար, ձախողված տղամարդիկ կայնացա, հաջողված տղամարդիկ, ծերացող տղամարդիկ, ասենք տարել են ընդ տնտեսագիտական համալսարանի ռեկտորին, այդ որ ապուրինի առանվաստակերպով ընտրվավ, ես վերջերս էլ համալսարանի ավտուն տարավ, խփեց, չիմացանք դրա փողը տվեց, չտվեց։ Ասենք հիմա ինքը ասեք այդ սա խնդիրները վերեն, քրեական գործը վերեն, դու համասան ծառայական մեքենան ինքն էր քշել, տալ էր խփել էր։ 10000-ը ծավտուն։ Հենց Նիկոլ Փաշինյանը ասաց պիտի падավատները վերանա, այս տարավ իր падավատ խփեց։ Արա տես չպիտի վերանա, պիտի ծաղրեք փողը տնեք համասանա, ոչ թե տանեք ավտոն խփեք պատին։ Էդ է անդե Բան Արսեն Ղազարյան, Հայաստանի գործարարների միության նախագահ։ Ես զարմացած եմ, էլի զարմացած։ Լավ, ասենք, ինչ է տա էլի քեզ տանում գցում թշնամու։ Բա լավ, ասենք, մի հատ ուրիշ բան է ինձ հետաքրում։ Ինքը դե լուրջ մարդ է, էլի։ Չկա, լուրջ մարդը չի կարող, չի կարող լուրջ մարդը։ Հենց այդ եմ ասում, որ լուրջ մարդկանց պարագայում իրանց այդ կարգավիճակը ավելի խոցելի է դարձնում իրանց։ Բալավ ասենք դու եղկելի ճարպիկ մարդկանցից է միշտ բանանի տեղավորվի։ Իրա հիմնական բիզնեսը գիտեք ի՞նչն է։ Բան չէ։ Բեռնա փոխադրող, ապավեն բեռնա փոխադրող ընկեր։ Բալավ ասենք թե դու գնացել ես կանգնել ես մի հատ մարդու մոտ, որը ասում է պիտի լինի խաղաղության խաղ։ Այդ խաղաղության խաշմերը գորը լինի, պիտի բեռնա փոխադրում լինի, չէ։ Մի հատ էլ խնդրում եմ ձեռը դիր խղճի տասա, ապավենը պատրաստ է բեռ վերցնի Ադրբեջանի տարածքով տանի Ռուսաստան։ Այդ պիտի լինի, չէ։ Քո ընկերությունը չէ պիտի անի։ Բայց դու դա անելու ես, այսինքն այտենց ռիսկ կարաս վերցնես քո վրա։ Բա ոնց ես գնում դրա առաջ։ Ես ուզում եմ այդ Նիկոլ Փաշինյանի հետ համաժողովի մասնակցած բոլոր գործարարներին տամ հարց։ Խնդրում եմ այդ հարցին տակ հրապարակային պատասխան։ Եթե ձեր ընկերությունում որևէ պաշտոն թափուր լինի, պահակից սկսած մինչև գլխավոր տնօրեն,
պատրաստ եք Նիկոլ Փաշինյանին ընդունեք այդ ընկերությունը որպես աշխատանքի։ Ասենք ես ուզում եմ իմանամ բանը Արսեն Ղազարյանը պատրաստ է արդյոք Նիկոլ Փաշինյանին ընդունի որպես ապավենի գլխավոր տնօրեն։ Իհարկե ոչ։ Ապավենի տնօրենը Գագիկն է, մեծ խորը ինտելեկտուալ մարդ է, ես ճանաչում եմ, էլի, բազմա այնպես լուրջ մարդ։ Ասենք պատրաստ ես Գագոյին հանես, Նիկոլին տնես ապավենի տնօրեն։ Բայց եթե այդ որոշումը դու չես կայացնելու։ Ասենք դրանից պահակ ինչ կա գողանա։ Եթե դուք պատրաստ չեք դրան ձեր ընկերությունում աշխատան, դրա հետ ինչ եք քննա, եթե դուք դրան որպես աշխատող չեք վերցնելու, դրան հանձնարարություն չեք տալու, նրանից բան հույսեր չեք ունենա, նրա հետ ինչ եք քննարկում, որ ինքը դասախոսություն կարդա, դուք լսեք։ Այսինքն դուք այնքան տգետ եք, այնքան ոչ մի բան չեք հասկանում, որ ձեզ դասախոսությունա կարդում Իջևանի թիվ 1 դպրոցի շրջանավարտ, նախկինում դատված, ոչ միտեղ չաշխատած, մի հատ բեզձելնիկ։ Այսինքն դուք դրան Ռայֆ Երիկյան, դու ավելի ցածր, այո, դու ավելի ցածր նիշի վրա գտնվող մարդ ես, փաստորեն, քան Նիկոլ Փաշինյանը, որտեղ դու կարիք ունես, որ Նիկոլ Փաշինյանը այդ մինչև հիմիկվա քո արած գործունեությունը, սոցիալական ծրագրերը, էդի այսեն սարքի թաշկի, բան, թաշկինա կտորից է, սաֆետ կա, թուրքական սաֆետ կա, սելպակ, այսես փաթաթի շպրտի, քո հեղինակությունը հիմա սաֆետկայի հեղինակությունա։ Մի շպրտի կեր։ Եթե դուք բա Արա բա մենք այս դե պայքարի որ դուրս ենք ելել սրանց դեմ դուք եթե համարձակությունը ձեր չի բավարարում խելքներդ չի հասնում մեջներդ հայություն չկա որ դուք պայքարի մասնակից ելնեք ոնց որ մեզ չեք խանգարում մեր պայքարին չեք խան չէ որ մեր պայքարի շահառուն դուք եք ես ոչ բիզնես ունեմ ոչ ունեցվածք ունեմ ոչ սեփականություն ունեմ Մեր պայքարի շահողը դուք եք ելնելու, ձեր հիմա այդ դու որ ասենք թե դու ասում ես բանը վիվասե, այդ նույն վիվասելի սկզբնական այդ հիմա ինքը ուրիշ ընկերության տնօրենն է, էլի այն ժամանակ որ երկար ժամանակ եղել է վիվասելը։ Հիմա ինքը Յուկոմ չէինք դա, Իրանը նահաները Յուկոմն է տնօրեն։ Հիմա այն ժամանակ բայց ավելի հայտնի էր վիվասելը, այդ նույն վիվասելի սեփականատեր ընկերությունը Ղարաբաղում ուներ Ղ Տելեկոմ ընկերությունը, նույն սեփականատերն էր։ Հիմա այդ Ղ Տելեկոմը կա թե չկա։ Չկա, չէ։ Լավ դու հայ ես թե Բայց դու չես ճոգեն չի չկա։ Բայց դու չեք հասկանում որ այդ մարդը որ ձեր առաջ կանգնել է, իր կառավարման շրջանում է դա վերացե։ Այսինքն ինքը նենց ղեկավար է, նենց է պետությունը ղեկավարում, որ ամբողջական բիզնեսները վերանում են։ Բայց եթե Ղ Տելեկոմը վերացրել է, դու մտածում ես որ կարող է հիմա Վիվասելն ու Յուկոմը չվերացնի։ Հա? Ինչի՞ պիտի ջում, նույնն է, չէ, նույն մարդն է։ Ու դու դրա հետ հենց տնտեսական հարցեր ես քննարկում։ Լավ չեք մեզ խանգարում։ Լավ ասենք ինչ տա քեզ, ոչ ասենք ենթադրենք կոլյային տարեն նստածրել են դե parza։ Մարսպետա կաչել են պիտի դա վերանգնին դե։ Բայց դու ինչ ես գնացել, հա, դուք չեք գնացել։ Ինչ շահ ունեք դրա հետ։ Մենակ մի դեպք կարալի, եթե ձեր բիզնեսը կեղտոտ է, Եթե ձեր բիզնեսը ստվերային է, դուք կաշկանդվածություն ունեք հարկայինից, իշխանության մարմիններից, գնացել եք կեղտոտ բիզնես, եթե ձեր բիզնեսը մաքուր է, եթե դուք ձեր բաժին հարկը վճարում եք, ձեր գործունեությունը ծավալում եք, դու ինչ շահ ունես պետության, ինչ ես քննարկում։ Տականքա, հայ չի սրիկա տականքա, նույն է Տերիկյանը, տականքի։ Մի քանի օր առաջ գնացել են երկիր հանձնողի հետ ձեռքա սեղմում։ Մի քանի օր առաջ խորտ Հեսա գնալի եմ բոյկոտեմ հրաժարվեմ դրա կապից։ Մի քանի օր առաջ Խորհրդարանական լսումներ էր։ Ուրեմն եկել են բիզնեսմեն այդ հարկերի բարձրացման վերաբերյալ տնտեսական հանձնաժողովն է կազմակերպել։ Ելույթ եմ ուրեմն ասում եմ սիրելի բիզնեսմեններ։ Դուք սրանց հետ ինչ եք քննարկում։ Սրանք մեր ճշնամիներն են, այ աղբեր ջան, սրանք ձեզ այդ որ ձեզ հիմա կանչել են, խո չեն կանչել ձեր առաջարկները լսեն գնա։ Այս շրջանառության հարկը վերացնելու օրենքը արդեն համարեք ընդունված։ Սրանք ձեզ կանչել են Մանիկ են, նստած են նկարեն, որ ասեն մենք կազմակերպեցինք լսումներ քննարկում են։ Մի ենթարկվեք սա, սրանք իմ աշկի առաջ, Բագրատ Թունյանի հետ, ջան, խուրբան, էթան հետո, այդ ընդմիշմանը դրա կաբինետ, այն օրը տենամ այդ նույն մարդով, որ այդ լսումներին դրանց կառավարության շենքի դիմաց ցույց անում, այն նոր հասկացար։
Բայց ես քեզ Եփանից եմ ասում, արա սրանց է դուք ուր եք հարց քննարկում։ Սրանք ճշտամիներ են, սրանք մարդու կարծիք լսող չեն։ Սրանք մի հոգու կարծիք են լսում։ Ալիևի Էրդողան, դու Ալիևն ես արա, որ դու դրա հետ բան ես քննարկում։ Որ ասես ենեք ու ասած անի։ Նա Թուրքիա ասածն է անում, նա եկել է ձեզ կեղեքելու փոխարենը միանակ մեզ։ Բոլորս միասին պայքարենք, սրանց վերջը տանք, մեր երկիրը փրկենք, դուք ձեր փողերը աշխատեք, մենք էլ մեր համար մեր ամես կյանքով ապրենք, ոնց որ միշտ ենք ապրեն, ընդ հետո ենք ապրելու։ Դուք գնացել եք ձեր ունեցվածքը դնում եք այն մարդու ոտերի տակ, ով որ ունեցվածքա թալանում։ Ու ինչի համար էլ, այսինքն ինչն է ձեզ տանում։ Նորից եմ ասում, ցանկացած նախարարի վարչապետի աշխատակազմից զանգում են, ասում են, «Էս ինչ օրը կլնեք Դիլիջանում»։ Հելնում են, վեր են ընկնում այդ ավտոբուսները եթում են։ Հանրապետության նախագահը անպատիվ անարժան, մայնքը գիտի, որ այսօր ինքը հանրապետության նախագահը տուրիստի պես շրջագայում է, միլիոններով փողը ստանում է, անվաստակ, ձերյակ էր։ Նա իր կյանքում բարիք ստեղծել, չգիտի ինչ բան է, բարիք ստեղծել է, որ իմանա, ասեք, այս թուղթը ոնց է արտադրում, դրան մասնակից լինի։ Հիմա ինքը պարզա, որ իրան կանչում են, ասում են, պիտի գազ վերընկնես ավտոբուս, հետո մա վերանգնում ավտոբուս, դուք ընչեք վերընկ այդ ավտոբուսը։ Մա գնացել հիմա դրանց վերցելա տարելա կիրանց ու ցույց է տալի այդ բանը։ Այդ բանը։ Հա, բա ինչ է, այդ համաժողովի մասնակիցներն են։ Գնացել եք Կիրանց, չես ասում, այս պատը որ ցույց ես տալ, այս պատը ինչի հիմա, ասենք դուք գրագետ մանա, ասեք այն միջին բիզնես է, չէ։ Դրա ղեկավարողը պիտի տարական գրագիտություն ունենա։ Բայց դու չես հարցնում, ասես պարոն վարչապետ, այս պատը ինչ իրավական հիմքով է հայտնվեց թե։ Եթե մեր երկրում ոչ օրենք է ընդունվել, ոչ սահմանադրություն է փոխվել, ոչ հանրաքվե է տեղի ունեցել, ոչ միջազգային պայմանագիր է կնքվել այդ ընթացքում։ Ու մեկ էլ այս պատը հայտնվել է մեր գյուղի մեջտեղում, որի հետևանքով ինպես մի մարդ սեփականություն է։ Հիմա ասենք այդ Կիրանց գյուղի բնակիչը, որ ընդ տուն ուներ, հող ուներ, կորցրել է, նշանակում է ես էլ Երևանում, որ ունեմ սեփականություն, տուն, հող, կարող է անկարծ մի պատել բերես իմ տանդեմը դնես, ասես դա Ադրբեջանը։ Բայց այդ հարցը դու դրան չես տալի, բայց դրա ի՞նչն ես լսում դու։ Բայց ցանկացած այդ հանդիպումը պիտի լինի ըմբոստություն, բա մենք միասին չէ պիտի պայքարենք։ Թե դուք մտածում եք, որ դուք պիտի մենակ հիմա ասեք թաքուն, նաուշնիկով որ ոչ մեկը չլսի, դնեք այլ ակումբում Ղազարյան հետ գա լսեք, ասեք ճիշտ է ասում։ Արա ում է պետք ձեր այդ գնահատականը ճիշտ է ասումը։ Եթե դուք ամենքը ձեր տեղում պայքարի մասնակից չեք, ամեն առիթ չեք օգտագործում իր դեմը դնել, բայց դու տրանսպորտային ընկերության ղեկավարը լինես։ Այդ խաղաղության խաչմերուկ հեղինակին Արսեն Ղազարյան, բայց չասես ում ես դու, քո հիմար հալով, ում ես այ Նիկոլ, ում է դու եկել ես տրանսպորտային ընկերություն, գիտեմ շատ հեղինակավոր, ես գիտեմ ես Ջերմու գրուպում որ աշխատել եմ, առնչվել եք մենք, հեղինակավոր լուրջ ընկերություն է ապավենը։ Ասեք այսքան Հայաստանի բեռնափոխադրումների մեծ մասը իրանք են անում, ասիկա պրոֆեսիոնալ թիմով, նորմալ մարդիկ են։ Բայց լավ ասենք դուք այդ ձեր հուսալի վստահելի ընկերության ղեկավարն ես այսքան տարվա։ Քեզ մի հատ անասուն եկել է ասում, պիտի Ադրբեջանի տարածքով առևտուրը լինի։ Դու որպես տրանսպորտնիկ նրան չես ասում, այս ինչեր ես այսքան ժամանակ խոսում, ում ես հիմարի տեղ դրեմ, այս բեռնափոխադրումը մենք պիտի անենք, չէ՞։ Փոխարեն ինքը Իրանը հիմարի տեղ դրե, որ լռում է ու գնում է, ի՞նչ է դրա անունը։ Մի հատ ապահովագրական ընկերություն կա, որ կարա գա հիմա բեռ ապահովագրի, որ այդ բեռը Ադրբեջանի տարածքով ապավենի կոնտեյներով անցնի։ Ապավենը առանց ապահովագրական ընկերության, այդ բեռը վերցնելու է փոխադրել։ Բայց եթե դուք դա չեք անելու, այդ խոսացողին հետ ձեր հնարավոր առիթով դուք չեք ըմբոստանում, չեք ասում, արա դու մեզ հիմարի տեղ ես դրեք քո այդ հալով, ում ես խափում։ հիմարի տեղ ինչ եք։ Հիմա արդյունքում դուք քո բիզնես, ես ինչ ունեմ, այդ պիտի կորցնեմ, չէ՞, մի հատ բնակարան պիտի կորցնեմ, չէ՞։ Բայց դու ինչ եք կորցնելու։ Բայց լավ դուք ձեր ստեղծածը չեք ափսոսում։ Բայց լավ դուք չեք տեսնում, որ ձեր բիզնեսները ինչ որ հիմա ունեք, այդ նույնից Արցախում բոլոր ունեցել են։ Արցախում եղել է գինու գործարան, Արցախում եղել է կոնյակի գործարան, Արցախում եղել է մի հատ լուրջ գյուղատնտեսություն, Արցախում եղել են հյուրանոցներ, Արցախում եղել են հանքեր, Արցախում եղել են վերամշակող ձեռնարկություններ, եղել են հյուրանոցներ, եղել են բանկեր, եղել են ապահովագրական ընկերություններ, եղել են դեղատներ, եղել են խանութներ։ Ինչ չի եղել, հիմա կա, չկա։ Հիմա արդյունքում դուք ձեր ստեղծածը չեք ափսոսում։ Բայց լավ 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 դուք
Երբ է եղե, երբ չկա։ Այդ նույն մարդկանց պաշտոնավարման շրջանում, չէ՞։ Բայց դուք հիմա դրանք, որ գալիս են համատարած մարդկանց ունես զրկում են, բիզնեսները խլում են, տալիս են թշնամուն։ Դուք դրանց հետ ինչ եք քննարկում։ Իրա երեխեքի Ես ապագա զարմանում եմ, կործանումը։